Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարով։ Հայկական քաղաքական կուսակցությունների երրորդ ֆորումն այսօր սկսել է իր աշխատանքը։ Հայկական երկու պետությունների օրենսդիր մարմինների ղեկավարները առաջնագծում են եղել կատարված աշխատանքներին ծանոթացել, թիկունքում նոր հնարավորությունները տեսել ու գնահատել։ ԱՄՆ դատախազությունը մեղադրագիր է ներկայացրել Թուրքիայի նախագահի 10-ից ավելի թիկնապահների դեմ։ Հուլիսի 1-ից կսկսվեն Արցախի Տիգրանակերտի պեղումները։ Բազմազավակ ընտանիքներին բնակարանով ապահովելու պետական ծրագիրը շարունակվում է։ Հերթական առանձնատունը կառուցվել է Քաշաթաղի շրջանի Միրիք գյուղում։ Արցախի սոցիալական պաշտպանության համակարգը 85 տարեկան է։ Գրքի շնորհանդեսը կայացավ այսօր։ Ստեփանակերտում մեկնարկել է հայկական կուսակցությունների երրորդ համաժողովը։ Այն նախաձեռնել են Արցախի Հանրապետության ազգային ժողովն ու Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Ֆորումին մասնակցում են 15 խորհրդարանական եւ արտախորհրդարանական կուսակցություններ Հայաստանից եւ 6-ը Արցախից։ Բացման արարողությունը տեղի ունեցել քիչ առաջ։ Ողջույնի խոսքով հանդես է եկել նախագահ Բակո Սահակյանը։ Քաղաքական նման համաժողովները լավ հարթակ են հայոց պետականաշինությանը, հայրենիք սփյուռք կապերի ամրապնդմանը, համաշխարհային եւ տարածաշրջանային զարգացումների վերաբերող տարբեր հարցեր քննարկելու եւ դրանց մասին ավելի խոր պատկերացում կազմելու համար։ Իր խոսքում նշել է Բակո Սահակյանը։ Արցախի Հանրապետության նախագահն ընդգծել է, որ հայկական քաղաքական դաշտը ներկայացնող կուսակցություններն ու ուժերը հայ ժողովրդի համար ճակատագրական պահերին կարողանում են միավորվել եւ միասնական ուժերով պաշտպանել ժողովրդի ու պետության շահերը, նման օրինակները համարելով հայոց պետականության կենսունակության հիմքերից։ Հայկական կուսակցությունների երրորդ համաժողովի օրակարգը բազմազան է։ Այն ընդգրկում է երկու հայկական հանրապետությունների արտաքին ու ներքին մարտահրավերները, արցախյան հիմնախնդիրներից մինչև սոցիալ-տնտեսական զարգացումներ եւ սահմանադրական բարեփոխումներով պայմանավորված պետականաշինության գործընթաց։ Ֆորումին հրավիրված է նաև անկախ փորձագետներ։ Համաժողովը կտևի 3 օր, ավարտին կընդունվի բանաձև։ Հայկական կուսակցությունների երրորդ համաժողովից մանրամասներ ակնկալում ենք իմ գործընկեր Մարինե Մկրտչյանից։ Հնարավորության դեպքում այն կներկայացնենք թողարկման ընթացքում։ Երրորդյա այցով Արցախ ժամանած Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի աշխատանքային օրակարգը այսօր հիմնական մասով զինվորական թեմատիկային է նվիրված։ Հայկական երկու պետությունների օրենսդիր մարմինների ղեկավարները առաջնագծում են եղել կատարված աշխատանքներին ծանոթացել, թիկունքում նոր հնարավորությունները տեսել ու գնահատել, կենցաղային պայմաններից մինչև հսկողության եւ դիտարկման ժամանակակից միջոցները։ Կոշտ ամենագնացներով ու բարձր տրամադրությամբ հայկական երկու պետությունների խորհրդարանների նախագահների գլխավորությամբ падգամավորներն առաջնագիծ են ուղևորվում։ Արա Բաբլոյանը առաջին անգամ չի խրամատում այս այցին, սակայն նորովի է գնահատում տեսածը նոր պաշտոնից բխող պատասխանատվության հաշվարկով տպավորված է։ Ինձ համար շատ կարևոր է, որ ես իմանամ, որ զինվորը, որը այստեղ պաշտպանում է իր հայրենիքը, մաքսիմալ պաշտպանված է հակառակորդից։ Եվ տեսնում եմ, որ շատ լավ կառավարանք ունենք, որոնք տալիս են հնարավորություն պաշտպանելու մեր զինվորին, բայց միևնույն ժամանակ գտնում եմ, որ անելիքներ ունենք եւ մենք ազգային ժողովում կանդրադառնանք այդ հարցին, որպեսզի թե Արցախի Հանրապետության ազգային ժողովը եւ թե մենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում համապատասխան հանձնաժողովներում հարցը քննարկենք ել ավելի արդիականացնելու համար։ Առաջնագիծ մեկնած խումբը ներկայացուցչական է եւ իշխանական թևից падգամավորներ կան եւ ընդդիմությունից։ Այստեղ տարաձայնությունները տեղ չունեն, վստահեցնում է Կորյուն Նահապետյանը։ Հակառակորդն այլ ընտրանք չի թողնում, դիմադիր թե ընդդիմադիր, բոլորն էլ խրամատի նույն կողմում են։ Ինչ վերաբերում է Արցախի անվտանգությանը եւ առաջնագծում արկա խնդիրների լուծմանը, ապա պետք է վստահեցնեմ, որ մենք միասնական ենք եւ այդ միասնականության դրսեւորումը երևում է նաեւ այս խորհրդարանական պատվիրակության կազմում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ներկայացված բոլոր խմբակցությունները ունեն իրենց ներկայացուցիչները աշխատանքային խմբի կազմում։ Պաշտպանության բանակի զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրում էլ ապրիլից հետո նորություններ կան։ Բառի ուղիղ իմաստով պատասխանատուների աչքի առաջ է ոչ միայն առաջնագիծը, այլև զգալի խորությամբ հակառակորդի թիկունքը։ Կորյուն Նահապետյանը վստահեցնում է, անվտանգության հարցերով զբաղվող խորհրդարանականների կիրառած գործիքակազմն էլ թարմացվում է նոր մարտահրավերների հաշվարկով։ Ռազմական հավասարակշռության պահպանումը տարածաշրջանում ունի գերակա կարևոր նշանակություն եւ այդ իմաստով
մեր խնդիրն է, որպեսզի կարողանանք նաև հստակ ձևակերպենք մեր շահերը եւ նաև դրանք պատշաճ կերպով մատուցենք բոլոր այդ կառույցներում։ Մենք մշտապես օպերատիվ կապ ենք պահպանում մեր գործընկերների հետ եւ նաև ըստ անհրաժեշտության ձեռնարկում ենք համապատասխան անհրաժեշտ եւ բավարար քայլեր։ Այս ուղղությամբ մեր մոտեցումները լինել են խիստ նպատակային եւ հետեւողական եւ կարծում եմ զինված ուժեր խորհրդարան կապը պետք է ավելի ամրապնդել, այդ իմաստով առանձնակի ուզում եմ կարևորել նաև երկու պետությունների խորհրդարանական հանձնաժողովների դերը։ Պաշտպանության բանակում աչքաթող չեն արվում նաև կենցաղային հարցերը, պատգամավորները իրենց ընտրությամբ զորանոցներից մի քանիսը մտան։ Այս դեպքում Արա Բաբլոյանը բժշկի մանրակրկիտությամբ է հարց ու փորձ անում։ Զորանոցը պետք է ոչ միայն հարմարավետ լինի, այլև սանիտարահիգիենիկ բոլոր նորմերի պահպանումն ապահովի, որպես բժիշկ էլ ամփոփում է դիտողություններ չունի։ Պատկերացրեք, որ այս մակարդակում ոչ, բայց ուրիշ առաջարկություններ իհարկե ունեմ, որի մասին մենք արդեն ղեկավարության հետ խոսեցինք եւ կփորձենք համատեղ ուժերով այդ ամենը ել ավելի բարելավել։ Խորհրդարանականները դատարկաձեռն չէին եկել, հաջորդ այցելուները կարձանագրեն, որ այս զորանոցները նաև նոր ու ժամանակակից հեռուստացույցներով են ապահովված։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Ադրբեջանական լրատվամիջոցները հաղորդում են, որ հունիսի 19-ից 24-ը Ադրբեջանում լայնածավալ օպերատիվ տակտիկական զորավարժություններ են մեկնարկելու։ Դրանց մասնակցելու է 23,000 զինծառայող, 120 տանկ եւ զրահատեխնիկա, տարբեր դրամաչափի 180 հրթիռահրետանային սարքավորումներ, համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր եւ ականանետներ, տարբեր նշանակության մարտական ավիացիա եւ անօդաչու թռչող սարքեր։ Առանց նախնական ծանուցման խոշոր զորավարժություններ անցկացնելով Ադրբեջանը հերթական անգամ խախտել է միջազգային պայմանավորվածությունները։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը նշել է, որ խախտվել է 2011 թվականի Վիեննայի համաձայնությունը։ Իրենց կարծիքը հայտնելու պատճառով բանտում հայտնված բոլոր անձինք պետք է ազատ արձակվեն։ Այս մասին Թուրանգործակալության հետ հարցազրույցում հայտարարել է Եվրամիության ընդլայնման եւ հարևանության քաղաքականության հարցերով Եվրահանձնակատար Յոհանես Հանը։ Նա նման կարծիք է հայտնել պատասխանելով Ադրբեջանում քաղբանտարկյալների ադրբեջանցի լրագրող Աղվան Մուխթարլիի առևանգման մասին հարցին։ Հասարակությունը, որտեղ չի կարելի բացահայտ հարցեր քննարկել, որտեղ չկան հիմնարար ազատություններ, հասարակություն չէ, որը կարող է առաջընթացի համար անհրաժեշտ նոր գաղափարներ ստեղծել, լինեն դրանք տնտեսական թե սոցիալական։ Առևանգումն ու կամայական ձերբակալությունները հանցագործություններ են, եւ մենք սպասում ենք, որ դրանց մասնակիցները պատասխանատվության ենթարկվեն։ Իհարկե, ես այս հարցերը կքննարկեմ քաղաքական իշխանությունների հետ իմ բոլոր հանդիպումներում, նշել է Հանը։ ԱՄՆ դատախազությունը մեղադրագիր է ներկայացրել Թուրքիայի նախագահի 10-ից ավելի թիկնապահների դեմ, ովքեր մասնակից են եղել Վաշինգտոնում թուրքական դեսպանատան առջև խաղաղ ցուցարարների նկատմամբ իրականացրած ծեծկռտուքին։ Թուրքիա-ԱՄՆ հարաբերություններում սրում առաջացնող այդ քալին դիմող դաշնային դատախազությունը կարող է Թուրքիայից պահանջել ամբաստանյալների արտահանձնում կամ արգելել նրանց մուտքն ԱՄՆ։ Թուրքական անվտանգության ծառայության աշխատակիցների դեմ առաջադրված մեղադրանքները վկայում են այն մասին, որ ԱՄՆ-ն հանդուրժողական չէ այն անձանց նկատմամբ, ովքեր ահաբեկում ու բռնության են գործածում, որպեսզի ճնշեն խոսքի ազատությունը։ Այս մասին հայտնել է ԱՄՆ պետդեպարտամենտի ներկայացուցիչ Հիզեր Նոերթը։ Հայտնի է նաև, որ ԱՄՆ իշխանությունների կողմից տրված հրամանների հետ կապված Թուրքիայի արտգործնախարարությունը բացատրությունների է կանչել Թուրքիայում ԱՄՆ դեսպան Ջոն Բասին։ Կալիֆոռնիա նահանգի օրենսդիր մարմինը 3 հաստատել է 2017-ից 2018 տարեշրջանի բյուջեն, որի մեջ ներառված է հայ-ամերիկյան թանգարանին 3 միլիոն դոլարի հատկացումը։ Նոր հատկացումը թանգարանի ընդհանուր ֆինանսավորումը կհասցնի 4 միլիոն դոլարի, ի հավելում ավելի վաղ հատկացված 1 միլիոն դոլարի դրամաշնորհին։ Օրենսդիր մարմնի կողմից հաստատված բյուջեն կփոխանցվի նահանգապետի գրասենյակին հաստատող ստորագրության համար։ Հայ-ամերիկյան թանգարանը կշարունակի սերտորեն աշխատել Գլենդելի պաշտոնատարների հետ այդ ծրագրի մշակումը վերջնական վիճակի հասցնելու համար։ Բազմազավակ ընտանիքներին բնակարանով ապահովելու պետական ծրագիրը շարունակվում է։ Հերթական առանձնատունը կառուցվել է Քաշաթաղի շրջանի Միրիկ գյուղում, որտեղ ապրելու է մանուկյանների բազմանդամ ընտանիքը։ 4 սենյականոց բնակարանը կառուցվել է ժամանակակից չափանիշներով, ունի տնամերձ հողամաս, ապահովված մշտական խմելու ջրով։
Միրիկ գյուղում կողք կողքի կանգուն են երկու նորակառույց բնակարաններ, եղբայր ու քույր բազմազավակ ընտանիքներ ունեն եւ նրանց համար պետական ու բարեգործական միջոցներով կառուցվել են առանձնատներ։ Գարեգին Ալոյանի եւ Լիանա Մանուկյանի բազմանդամ ընտանիքը շուտով տեղափոխվելու է նոր բնակարան։ Այն կառուցվել է պետական միջոցներով քաղաքաշինության նախարարության պատվերով։ Այս բնակարանները տիպային նախագծով են կառուցվում, բոլորը միատեսակ են հիմնականում։ Այստեղ տարբերությունը միայն տեղակապման, այսինքն տարածքի ցանկապատման, հենապատ եթե լինում առաջացման եւ էլեկտրագծերի շատ ու քչի մասին է խոսքը։ Ընտանիքի հայրն արտագնա աշխատանքի է, կինն ու երեխաներն էլ ստացել են նորակառույցի բանալիները, ծանոթացել ստեղծված պայմաններին, տրամադրող գույներ, հարմարավետ պայմաններ ապրելու եւ կենցաղը կազմակերպելու համար։ Նվերն ընդունում եւ գնահատում են հարազատների հետ միասին։ Գոհարտատի ուրախությունը չափ չունի, դժվար պայմաններում է ապրում ընտանիքը։ Խլատակի մեջ էին ապրում, ոչ մի հարմարություն չունեին, կահավորոնքեր չունեին նորմալ, մեծ մասը մեր տուն են ապրել, հիմա շատ գոհ ենք, որ վերջապես նպատակին հասավ բնակարանը, շատ հարմար է ամեն ինչը, հիմա երեխաները նորմալ պահեն։ Բազմազավակ ընտանիքի համար նախատեսված բնակարանը կառուցել է Բալիկյանի Արմեն շինարարական ընկերությունը։ Այն 4 սենյականոց է, 1 հյուրասենյակ, 3 ննջասենյակ, խոհանոց ու սանհանգույց։ Բնակարանի տեխնիկական ու հեղինակային հսկողությունն իրականացրել է քաղաքաշինության նախարարության կապիտալ շինարարության վարչությունը։ Այդտեղ հսկողություն է իրականացվել, բոլոր կոնստրուկտիվ էլեմենտները ստուգվել են, սեյսմիկայնության առումով 9 բալանոց սեյսմականությունը ես վստահ եմ ասում, հիմքերից սկսած մինչև բոլոր կոնստրուկցիաները ստուգվել են։ Բարեկարգում եւ հարդարման աշխատանքները երևացող բաներ են, դուք եք տեսնում ինչ որակի եւ բարձր որակի կառուցված է։ Նորակառույցում ընտանիքը հաստատվելու է շուտով, ուզում են կահույք ձեռք բերել եւ ամեն ինչ սկսել նորեջից։ Բնակարանը տնամերձ հողամաս ունի, ապահովված է մշտական ջրով։ Բազմազավակ մայրը ստեղծված պայմաններից գոհ է։ Լիահույս է, որ բնակարանամուտը չի ուշանա։ Կարճ ժամանակ անց բոլորը միասին կապրեն արդեն ժամանակակից բնակարանում։ Ամեն ինչ տեղին է, ակուրատնի, ամեն ինչն արված մակարդակի։ Շատ շնորհակալ եմ։ Մնում է իմ աշխատանքի շնորհիվ արդեն առել եմ որոշ բաներ, պիտի տեղափոխեմ Երևանից, ուղղակի չկարողացա հիմա բերեմ։ Մնում է ասենք մահճակալը, սեղանը, տենց տեխնիկական ասենք ինչ որ անհրաժեշտ է, առնեմ եւ տեղափոխվեմ։ Միրիկում արդեն 3-րդ բնակարանն է կառուցվում պետական միջոցներով կրկին բազմազավակ ընտանիքի համար։ Ծնելիության խթանման ծրագրով միայն Քաշաթաղի շրջանում կառուցվել է 30-ից ավելի բնակարան։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Այսօր կայացավ Արցախի սոցիալական պաշտպանության համակարգը 85 տարեկան է գրքի շնորհանդեսը։ Աշխատությունն արտացոլում է Արցախի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի համակարգի 1931-ից 2016 թվականների տարեգրությունը։ Գիրքը նախատեսված է Արցախի սոցիալական պաշտպանության համակարգի պատմությամբ, առանձնապես այդ ասպարեզում հանրապետության ձեռքբերումներով ու խնդիրներով հետաքրքրվող մասնագետների, գիտնականների եւ առհասարակ ընթերցող լայն շրջանակների համար։ Արցախի սոցիալական պաշտպանության համակարգը 85 տարեկան է տարեգրությունը համակարգի անցած 8.5 տասնամյա ուղին հնարավորինս ամփոփ ներկայացնելու առաջին փորձն է։ Գրքում պատմական եւ ընթացիկ իրողությունները վկայող հավաստի փաստերով ու վիճակագրական տվյալներով բնութագրվում են Արցախում ժողովրդի սոցիալական պաշտպանության դրվածքի փուլերը, սկսած անցյալ դարի 30-ական թվականների սկզբներից մինչև մեր օրերը, հիմք ընդունելով այդ փուլերից յուրաքանչյուրում սոցիալական կյանքի առանձնահատկությունները։ Արցախյան պատերազմի ընթացքում հրետակոծության արդյունքում տուժեց հանրապետական արխիվը, հրդեհվեց եւ ցավոք այն շատ պատմության տեսակետից կարևոր նյութերը, որը հնարավոր կլիներ ուրեմն ամփոփել այս տարեգրության մեջ, այդ նյութերը կորցվեցին։ Սակայն այն ինչ որ պահպանվել է, դա էլ է շատ հետաքրքիր։ Համակարգի պատմությունը գրքում զետեղելու գաղափարը ծնվել է դեռևս 2015-ի դեկտեմբերին, երբ նախարարի մոտ կայացած հերթական խորհրդակցության ժամանակ առաջ քաշվեց տարեգրություն ունենալու գաղափարը, ստեղծվեց աշխատանքային խումբ նախարարի առաջին տեղակալ Նենսթոն Ղուլյանի գլխավորությամբ եւ սկսեցին աշխատել։ Գրքի ստեղծմանն իր ակտիվ աջակցությունը բերեց թե պետական արխիվի կոլեկտիվը եւ թե համակարգի նախկին աշխատողները։
Չեմ բացառում, որ գրքում լինեն նաև վրիպակներ, ինչ որ բան այնպես չլինի, որի համար հայցում եմ ձեր ներողամտությունը։ Միևնույն ժամանակ հավանական եմ համարում, որ գիրքն ընթերցելուց հետո ձեր կողմից համակարգի գործունեության տարբեր փուլերի վերաբերյալ լրացուցիչ արժեքավոր տեղեկություններ ստանալու դեպքում այն կօգտագործվի գրքի հետագա համալրված հրատարակությունում։ Գրքում սոցիալական պաշտպանության ապահովման համակարգի պատմությունը բաժանված է ժամանակագրական 4 փուլի՝ խորհրդային, Ղարաբաղյան շարժման, պատերազմական եւ հետպատերազմյան շրջանների։ Կարելի է ասել, սա մի փորձ է հետադարձ հայացքով իմաստավորելու կառույցի անցած օրբելյանական ուղին, ստեղծելու համակարգի պատմությունը էջ-առ-էջ։ Այս գիրքը ընթերցանության գիրք չէ։ Այդ գիրքը տեղեկատվական աղբյուր է։ Այդ գիրքը ուսումնասիրության աղբյուր է եւ գտնում եմ, որ հետաքրքիր կլինի բոլոր նրանց համար, ովքեր ուսումնասիրում են, ովքեր հետաքրքրվում են ներողություն Արցախի սոցիալական համակարգի բոլոր դրսևորումներով տարբեր ժամանակաշրջաններում, տարբեր փուլերում։ Արցախի սոցիալական պաշտպանության համակարգը 85 տարեկան է, գիրք տարեգրությունն այսօր նաև գինովոծվեց։ Հեղինակները հույս հայտնեցին, որ հետագայում այս աշխատությունը զարգացում կապրի եւ եկող սերունդների կողմից կլրացվի նոր փաստերով ու ձեռքբերումներով։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Հայաստանում մի խումբ վերլուծաբաններ հիմնել են The Armenian Interest ուղեղային կենտրոնը, ձևավորել եւ ապահովել հարթակ գիտահետազոտական քննարկումների համար, համախմբել հայկական ինտելեկտուալ կապիտալը, համագործակցել աշխարհի առաջատար ուղեղային կենտրոնների եւ փորձագետների հետ, վերլուծել ներքին եւ արտաքին քաղաքական գործընթացները Հայաստանում, պատրաստել փորձագետներին նոր սերունդ։ Սրանք են այն հարցերը, որոնցով զբաղվելու է կենտրոնը, պատմում է Լիանա Ադամյանը։ Ձևավորել ու ապահովել գիտահետազոտական քննարկումների հարթակ, համախմբել հայկական ինտելեկտուալ կապիտալը, վերլուծելով ներքին եւ արտաքին քաղաքական գործընթացները Հայաստանում, տարածաշրջանում եւ աշխարհում, համագործակցել աշխարհի առաջատար ուղեղային կենտրոնների եւ փորձագետների հետ։ Միջազգային հարաբերությունների համակարգում գլոբալ առումով հայկական գործոնի դերը հետազոտելու նպատակով է ստեղծվել The Armenian Interest նախագիծը։ Կենտրոնի երիտասարդ ղեկավարն ու նախագծի պատասխանատու վերլուծաբան գիտնականները շնորհանդեսին ներկայանում են նախանձնական կենսագրությամբ, ապա գիտական ու փորձագիտական վերլուծությամբ։ Եթե չես խոսում հայերեն, դժվար է հայրենիքում վստահություններ շնչել, թե կարող ես մտածել հայկական գործոնի մասին, ասում է կենտրոնի ղեկավար առաջատար գիտնական վերլուծաբան Արեգ Գալստյանը, ում շուրջ համախմբվել են եւ աջակիցները, եւ ինտելեկտուալ երիտասարդ գիտնականները։ Հայկական ինտելեկտուալ մտքի համախմբման գաղափարը կոնցեպտուալ եւ կառուցողական առումով ինչպես սպասված է, այնպես էլ իրագործելի։ Կարևորը ոչ թե երիտասարդների հայկական անձնագրի արկայության փաստը, այլ մեծ հաշվով հայկական գործոնը, ասում են նախագծի աջակիցները։ Իսկ Նարինե Դավթյանի բարեգործական ծրագրերի նոր վեկտորը ինտելեկտուալ վերլուծական շարժումն է Հայաստանում։ Նա Արեգին ծանոթ է սոցցանցերի հրապարակումներից, հետո մտերմությունը վերաճեց ընկերության, ապա գաղափարական համագործակցության։ Արդյունքում հայրենադարձ գիտնականներ ու հայկական քաղաքագիտական վերլուծական մտքի զարգացում։ Վերցնել, թողնել ամեն ինչ եւ տեղափոխվել Հայաստան, դա ինչ-որ շատ մեծ քայլ է ինձ համար եւ մենք նույնիսկ հարց չունեինք ամուսնուս հետ, որ պետք է անպայման այս երիտասարդներին պատերժ կան։ Այն ինչ որ նախաձեռնել են այս երիտասարդները, դա այն առաջի քայլն է, որը պետք է միշտ բոլորս մեր ուղեղի մեջ պահենք։ Դա բոլորի վերադարձնա Հայաստան։ The Armenian Interest կենտրոնը չի սպասարկում որևէ կառույց, կուսակցություն կամ գերատեսչություն, պատրաստ է համագործակցելու պետական, հասարակական եւ գիտակրթական կառույցների ու անհատների հետ։ Գլոբալ գիտավերլուծական հարթակի ու համագործակցության ցանցի ձևավորման համար արդեն գործում է armenianinterest.com կայքը։ Կրթական ծրագրերի շարունակությունն է ամառային դպրոց ճամբարը։ Կլինեն քննարկումներ, դասընթացներ ու խորհրդատվական եւ փորձագիտական գնահատականներ։ Իսկ ոլորտի տեսաբանների համոզմամբ կենտրոնը ձևավորվել է ճիշտ ժամանակին ու հայաստանյան դրական ազդակներին ընդառաջ։ The Armenian Interest ուղեղային կենտրոնը Սփյուռքում ծնված երիտասարդի նոր ձգտումն է դեպի Հայաստան ու Արցախ։ Սահմանին կանգնած զինվորի սխրանքին հավասարազոր ինտելեկտուալ նվիրում է նախագիծը, որովհետև հայկական միտքը եւս կարիք ունի պաշտպանության։ Հայակենտրոնություն չեմ օգտագործում, այլ հայաստանակենտրոնություն։ Հիմքում Հայաստանի պետական շահն է եւ պետական շահից ածանցյալ գործունեությունը աշխարհի որևէ ծայրում Սփյուռքի տեսքով կամ գործընկերության տեսքով։ Այն փաստը, որ դուք դրսից ծնված ու եկել եք Հայաստան, ես այս պահին ավելի շատ եմ կարևորում, քան թե վաղը ինչ եք ապահովելու։ Երբ որ դրսում ապրող մեծացած, զարգացած տղաներ են սկսում հայրենիքի ծառայել, մենք պետք է մեզ ավելի ուժեղ զգանք։ Լիանա Ադամյան, Տիգրան Ղուկասյան, Երևան, օր։
Հուլիսի 1-ից կսկսվեն Արցախի Տիգրանակերտի պեղումները։ Լրագրողների հետ հանդիպմանը Տիգրանակերտի արշավախմբի ղեկավար Համլետ Պետրոսյանն ասել է, որ Արցախի իշխանությունները պետական միջոցներից 10 միլիոն դրամ են հատկացրել։ Մեր խնդրանքը հարգվեց եւ մեզ հատկացվեց լրացուցիչ եւս 7 միլիոն դրամ։ Այդ գումարը հնարավորություն կտա մասնավորապես մոտավորապես 40-ից 42 օր պեղումներ կատարել Տիգրանակերտում, նշել է Համլետ Պետրոսյանը։ Տիգրանակերտի արշավախմբի ղեկավարը հույս ունի, որ շուտով կհայտնաբերվի Տիգրանի կառուցած ամրոցի մուտքը, որտեղ կլինեն արձանագրություններ։ Քաղաքի տարածքի մագնիսական սկանավորումը հնարավորություն կտա հասկանալ, ինչ կա գետնի տակ, ինչ կա կապված Տիգրանի ժամանակի դամբարանադաշտերի հետ, նշել է Համլետ Պետրոսյանը։ Այսօր տեղական ժամանակով ժամը 17:41 րոպեին Ադրբեջանի տարածքում տեղի է ունեցել երկրաշարժ։ Էպիկենտրոնը գտնվում է Իսմայիլի քաղաքից 26 կիլոմետր դեպի հարավ-արևմուտք, 133 կիլոմետր հյուսիս-արևելք Ստեփանակերտ քաղաքից։ Երկրաշարժի ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 4.4 մագնիտուդ 5-ից 6 բալ։ Երկրաշարժը գրանցվել է նաև մեր հանրապետությունում, ստորգետնյա ցնցումները կազմել են 2-ից 3 բալ։ Եվ կրկին օրվա կարևոր իրադարձության անդրադառնանք։ Ինչպես արդեն հայտնել ենք թողարկման սկզբում, Ստեփանակերտում մեկնարկել է հայկական կուսակցությունների 3-րդ համաժողովը։ Այն նախաձեռնել են Արցախի Հանրապետության ազգային ժողովն ու Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Համաժողովի բացման արարողությանը ներկա է գտնվել եւ հանդես է եկել ողջույնի խոսքով Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Մասնակիցներին ուղերձ եղել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Այդ մասին պատմող տեսանյութը օր հավելվածում այսօր մեր շենը հաղորդումից հետո կարող եք դիտել։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, հաճելի հանգստյան օրեր, բարի եւ խաղաղ գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անբավարարություն, առավելապես առանց ձեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 15, ցերեկը 21-ից 26 աստիճան տաքություն։